Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Նրան Տապանի հայկ հաղորդաշարն է։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում Երևանից, և դուք կարող եք մեզ զանգահարել Լոս Անջելեսից 818-967-5321 հեռախոսահամարով։ Այսօր մենք խոսելու ենք գիտության բարեփոխումների մասին, և քանի որ հայկ ծրագրի մեջ գիտությունը առանձնահատուկ դեր ունի, գիտության վերաբերյալ խոսակցությունը հայկի ծրագրի անբաժանելի մասն է կազմում, այսօր ես ներկայացնեմ մեր հյուրերին, մեր հյուրերն են տեխնիկական գիտությունների թեկնածու Կարլեն Ալեքսանյանը, որը հայկ ծրագրի գիտական հանձնաժողովի համակարգողն է, և ֆիզմատ գիտությունների դոկտոր Աշոտ Գևորքյանը, որը ևս հայկ նախաձեռնության գիտական հանձնաժողովի անդամ է։ Այսօր մեզ պիտի միանար Չինաստանից մաթեմատիկոս, ֆիզմատ գիտությունների դոկտոր և Կյուրի մրցանակի, պատվոգրի մրցանակակիր Գրիգոր Բարսեղյանը, առայժմ կապը չի ստացվել նրա հետ, բայց հաղորդման ընթացքում հուսով ենք, որ այդ կապը կհաստատվի և մենք կարողանանք ներկայացնել մեր երրորդ հյուրին ևս։ Եվ այսպես թույլ տվեք իմ առաջին հարցով դիմել պարոն Ալեքսանյանին. հայկ ծրագիրը և գիտությունը, ինչպես են իրենք իրեր հետ կապված, կամ ավելի շատ այսպես ինչքանով է գիտությունը ներգրաված հայ ծրագրի մեջ և ինչ դեր ունի կատարելու այդ ծրագրի մեջ։ Խոսքը հայկ համահայկական ծրագրի մասին է, որի միջոցով պաստորեն և ձեռնախաղացերնող խումբը փորձում է փոփոխություն մտցնել մեր այսօրվա իրավիճակի մեջ։ Համեցեք։ Շնորհակալություն, նախ կուզենամ ողջունել բոլոր մասնակիցներին, այդ թվում նաև բոլոր նրանց, ովքեր հետևել են մեզ եթերում, ու փորձեմ պատասխանել դրված հարցին։ Բազմաթիվ անգամներ քննարկված թեմա է, թե իրոք գիտությունը ինչ տեղ պետք է գրավի հայկ նախագծում, ինչպես բոլոր ոլորտները, այդպես էլ գիտությունը մի ոլորտ է, որը քննարկել ենք, ուսումնասիրել ենք և կարծեմ թե արժանի իր տեղը հատկացրել ենք հայկ նախագծում։ Գիտությունը մի առանձնահատուկ ոլորտ է հայկականության, հայ բովանդակության համար։ Մարդկության որոշ տեսությունների համաձայն հայտնի են երեք ցեղատիպեր, որոնցից առաջինը մարդկանց այն տեսակներն են եղել, ովքեր բնությունից վերցրել են, նրանք հավաքողներն են, որոնք սնվել են բնության տրված բարիքներով, ոչինչ չեն արել։ Երկրորդ ցեղատիպը դա հայկական, ուրեմն հենքի վրա ձևավորված մարդկային ցեղն է, որը առարչական, ստեղծագործ, հա, հենքի վրա կազմակերպել է իր կենցաղը։ Այսինքն հայը ի սկզբանե, ես անկեղծ ասած ունեմ ներքին իմանձնական համոզմունքը, որ հայը հենց արմատն է երկրորդ ցեղատիպ մարդկության, և նրանից են սերվում բոլոր նրանք, ովքեր առարչական գործին են նվիրված, ովքեր ստեղծագործ գործով են ապրում, ուրեմն հայը ի սկզբանե լինելով այդ հայկական բարձրավանդակում, որի մշակովի հողերի ուրեմն ընդամենը 30%-ն է եղել մշակովի, հա, հայը դատապարտված էր իր միտքը, սուր միտքը դնել, որպեսզի կարողանար արարել, ստեղծել այն, ինչ մյուսներին տրված է գուցե ավելի հեշտ։ Այսինքն պատմականորեն հայ ընտրված է գիտական մտքի աշխատանքը, ինժիներական մտքի աշխատանքը, ստեղծել են բազմաթիվ միջոցներ, որպեսզի ապահովեն նույն պայմանները ստանան, ինչ որ մյուսներին տրված է լինելուց։ Այդ առումով դա որպես նախ մեր առավելություն, մեզ տրված ի վերուստ հայկական էության մեջ դրված բովանդակություն մենք պետք է գիտությամբ զբաղվենք, բայց դա ինքնանպատակ չէր։ Գիտությունը այն ասպարեզն է, որտեղ ներդրումը միշտ արդարացված է։ Մենք ունեցել ենք ցավոք սրտի պատմական անցած մի ուղի, որտեղ հայությունը ունենալով նյութական մեծ ռեսուրսներ ներադրել տարբեր
երբեմն նույնիսկ ցավոք սրտի կուտակումներ են արել, բանկերում են պահել կամ ներ են դրել տարբեր տեսակ տնտեսական ծրագրերում, որի արդյունքը մենք տեսանք, թե 15 թվականին, թե դրանից առաջ, ցավոք այսօր էլ նույն պատմությունը կարակարկվում է։ Ուրեմն բացառիկա գիտության մեջ ներդնելու, ուրեմն մեր կարողությունները, մեր միջոցները, որը երբեք աննպատակ չի դառնում եւ որը չի վտանգում հայությանը։ Մեր ընկերներից մեկը մի շատ լավ պատմություն էր պատմում, որ ուրեմն մի շատ լավ դերձակ հայ։ Մեր այդ կոտորածների, հերթական կոտորածներից մեկից հետո ինքը տեղափոխվում է Արևելյան Հայաստան, իր հետ վերցնելով իր դերձակության միակ ասեղը։ Կարճ ժամանակ հետո այս անձնավորությունը, Վարպետ Լևոնը, այդ տեղափոխված, որտեղ նոր պետք է ինտեգրվեր եւ այլն, ինքը կարողանում է այդ իր ասեղի շնորհիվ վերականգնել այն ամենը, ինչ որ ինքը ուներ։ Մայրը ասում է՝ տղա ջան, աշխատին այդ բանանես, որ սրանից հետո այդ ասեղի կարիքն էլ չզգաս։ Այսինքն միայն միտքը դու կարողանաս տեղափոխես եւ ինտեգրվես հասարակության կամ։ Ու հայերեն բնություն ունի, որ աշխարհով մեկ սփռված է, որովից էտեղ, որովից է այլ նյութական արժեք չի տեղափոխել, բացի իր միտքը։ Ну, ես չեմ գնա պատմության խորքերը, բայց պարզվում է, որ երբ որ մենք մեր միջոցները ներ ենք դնում գիտության մեջ, սա ապահովագրում է եւ ֆինանսական միջոցները, եւ մարդ անհատը, եւ հասարակությունը։ Երբ մենք այդ նյութական միջոցները ճիշտ ներդրում չենք անում, դա վտանգում է այն ինչ որ, այսինքն սա մի փոքր պատմական ակնարկ, որ մենք պարտադրված ենք գիտությամբ տրվելու։ Ես հասկանում եմ, բայց թույլ տվեք ընդհատել եւ մի փոքր չհամաձայնվել ձեզ հետ, այսինքն գուցե եւ դուք ճիշտ եք ասում, բայց տվյալ դեպքում ես ձեզ որպես գիտնականների դիտարկում եմ որպես շահագրգռված կողմ, ովքեր կարոզում են գիտության մեջ ավելի այսպես նյութական ռեսուրսներ դնելու խնդիրը։ Ես ավելի շատ կուզենայի, որ դուք ոչ թե պատմականորեն հիմնավորեիք ուրեմն հայերի եւ գիտության կապը, որովհետեւ ես ինչքան հասկանում եմ, Հայաստանը կարճատև ժամանակաշրջան է ունեցել, որտեղ այսպես գիտությունը լավ ծաղկում է ունեցել, համայն դեպս գոնե տեխնիկական գիտությունները, խոսքը գնում է երևի վերջին 70-80 տարու մասին, իսկ միջ այդ փաստորեն մենք գիտական միջավայր որպես այդպիսին օբյեկտիվ պատմական բերումներով հենց Հայաստանի տարածքում չենք ունեցել, չնայած դրա փոխարեն կարող եք ասել, որ հայ գիտնականները բազմաթիվ տարբեր երկրներում շատ մեծ հաջողություններ են գնացել որպես գիտնականներ, որպես գյուտարարներ, սակայն խոսքը հիմա վերաբերում է ավելի գիտական միջավայրին, որը անհրաժեշտ է ուրեմն Հայաստանի եւ հայության այսպես վերականգնման համախմբման։ Դիտողությունը ընդունում եմ այն առումը, որ գուցե պետք էր այդ պատմական էքսկուրսը անցկացնել, բայց համաձայն չեմ այն մտքի հետ, որ մենք գիտական մթնոլորտ որպես այդպեսին ունեցել ենք վերջի 70 տարիներում։ Հայը, ես էլ եմ պնդում իմ խոսքը, որ միշտ ունեցել է եւ գիտական մտքի թռիչք, եւ հզոր գիտնականներ, այն օր քիչ առաջ Էմիլ Արտենի մասին խոսք գնաց, որ մենք ուղղակի տեղյակ չենք եղել, թե աշխարհի որ ծերում կամ որ եզրույթներում հայերը ինչ ձեռբերումներ են ունեցել։ Նույն Շոլկովի մասին բոլորը վերջերս սկսեցին տպել, որ ատոմային, ասենք, ռոմբի ձևավորման գործում շատ ազդեցիկ դերակատարում է ունեցել։ Բայց այդ ամենը դնենք մի կողմ, ես գամ ձեր հարցին։ Ուրեմն գիտությունը այսօր մի իրավիճակում է հայտնվել մեր հայ իրականության մեջ, որտեղ իրական գիտություն որպես այդպիսին կարծես թե չպետք է լիներ։ Բոլոր իրավական ու ասենք գործնական քայլերը տանում են նրան, որտեղ դա պարտադրված թելադրված է մեր հաղորդաշարում, հաճախ հնչել է այդ միտքը, որ մենք երրամակարդակ, երրաթև կառավարման ենք մեր իշխանական թևերը ձևավորել, միջդեռ աշխարհում արդեն հայտնի են 4-5 մակարդակներ, որոնց բացակայության դեպքում մենք անպայման դառնում ենք ուրեմն սպասարկողը այլ երկրների, այլ կառույցների նպատակների։
Նույնիսկ այդ պարագայում, երբ որ կարծես պետք է ամայացվեր, բոլոր նախապայմանները կան, որ ամայանար մեր գիտական, ասենք, միջավայրը մտնոլորտը, մենք Փառք Աստծո այսօր էլ ունենք հզոր մտքի ուրեմն դրսևորումներ։ Ես չեմ թվարկի որոշ նկատառումների ցնելով, բայց հզոր գիտնականներից մեկը իմ կողքին նստած է Գրիգոր Բարսեղյանը, որը Գյուրի ուրեմն մրցանակի արժանացել, ունենք Լևոն Պետլարյան, որը շատ մեծ ձեռքբեր ունի, Աշոտ Գևորգյան, ունենք այսօրվա ԱՄԱ-ի թվացող գիտական միջավայրը։ Սա նորից գալիս է հաստատելու, որ հայը պետք է գիտությամբ զբաղվի և ինքը չի էլ կարող չզբաղվի։ Ինչ վերաբերվում է, ասենք, գիտության տեղը հայքում, մենք շատ լավ հասկանում ենք, որ այդ հայք կառուցելու ընթացքում մեզ պետք է թռիչքային, ճեղքումային ինչ-որ մոտեցումներ, բոլորովին նոր մոտեցումներ, որոնք շատերին նույնիսկ պատահում է որոշ զրույցների ժամանակ ռոմանտիկ են թվում, որոշ զրույցների ժամանակ անիրագործելի են թվում, և այդ իրագործելիությունը իրականացնելու համար հենց գիտական նոր մտքի մենք դարբնոց պետք է ստեղծենք, պետք է ստեղծենք մի միջավայր, որտեղ գիտությունը խրախուսվում է, պետք է ստեղծենք մի մթնոլորտ, որտեղ գիտությամբ զբաղվելը պատվաբեր է։ Բան Ալեքսանդրյան, հասկանում եմ ինչ եք ասում, բայց ես կուզենայի իրոք այդ պատմական էքսկուրսը մի փոքր տեղափոխենք միջի ավելի նոր ժամանակներ։ Ես նկատի ունեմ հետևյալը, ասենք 90-ական թվականներ, խորհրդային միության վերջին տարիները, Հայաստանի խորհրդային հանրապետությունը խորհրդային միության մասշտաբով, գիտության առումով ամենաառաջատար դիսկերից մեկն է գրավում, բոլորը խոսում են այսպես մեր մտքի և գիտատար արտադրությունների բազմազանության վրա Հայաստանում, և մի այսպես շեղումել եմ ուզում անեմ մեր հեռուստադիտողների համար, որ ուրեմն արևմտյան մատությունների մեջ շատ հաճախ ուրեմն խորհրդային գիտությունը այսպես կամ հարամանքով են մոտենում խորհրդային շրջանի գիտությանը, ասելով որ բայց դա չէ, որ տեխնոլոգիապես շատ ավելի հետ ամնաց էր, քան արևմուտքը և այլն, իրականության մեջ կարծում եմ դա այդքան էլ ճիշտ մոտեցում չի, խորհրդային գիտական միտքը այն ժամանակ եթե ոչ շատ մեծ վարկանիշ ուներ համայն դեպս ամբողջ աշխարհում, և եթե 1-2 ոլորտ վերցնենք, հենց թեկուզ միայն կոսմիկական ոլորտը, խորհրդային միությունը շատ դեպքերում առաջ էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից և Արևմուտքից, այդ առումով ուրեմն մեր խորհրդային, մեր այսպես գիտական միտքը եկեք չնվաստացնենք, նստեմացնենք։ Ուրեմն մենք ունենք գիտական միտք, և ահա եկավ անկախություն, եկավ անկախության տարիներ, այսինքն մի երազած իրավիճակ, որ դարերով մեր հայրը երազել են լրիվ անկախ լինել, և ուրեմն այս իրավիճակի մեջ գիտությունը պիտի ունենար հատուկ այսպես դիրք, Հայաստանը, նոր անկախ Հայաստանը զարգացնելու, և ուրեմն գիտահենք իր առավելությունը մնացած բոլոր խորհրդային երկրներից այսպես զարգացնելու, օգտագործելու համար։ Ինչ կատարվեց իրականում, և ինչու է հիմա առաջացել անհրաժեշտություն, որ ինչ-որ մի նախաձեռնություն, թեկուզ ամենալավ նախաձեռնությունը, ուրեմն պետական այսպես իշխանության առկայության պարագայում վերցնի և փորձի ինչ-որ կոնցեպցիաներ մտածել գիտության զարգացման համար։ Պարոն Գևորգյան, խնդրեմ, ես ուզում եի լիովին համաձայնվել, որ սովետական ժամանակաշրջանը շատ մեծ խթան հանդիսացավ գիտության զարգացման համար, և այս նոր ժամանակներում մեզ գիտությունը պետք է, որպեսզի մենք ամեն հայ անհատին որակական նոր մակարդակի բերենք, որտեղ 20-21-րդ դարը հատկապես լինելու է գիտության և տեխնոլոգիաների, այսինքն ոչ թե լինելու, այլ կա արդեն, և նա մեծ ընթացքով շարունակում է այդ խնդիրը, և որպեսզի այդ միջավայրում հայը ավելի ճիշտ ներգրավված լինի, ապահով լինի անվտանգ, նա պետք է բավարարի որոշակի պահանջմունքներին, բավական լավ կրթություն ունենա, և հատկապես շատ լավ կլինի, որ մեզ թվով կազմեն
կրթությամ անձիկ եւ այլն։ Հիմի ասենք ինչ վերաբերում է այդ նորանկախ այդ շրջանում թե ինչ է կատարվել այդտեղ, նու մենք առանց խորը մտածելու հատվածական ձևով ներմուծում ենք արևմտյան, ասենք, համակարգի որոշ հատվածներ, որպեսզի ենթադրենք իբր լավացնենք մեր վիճակը, բայց դա ավելի է վատացնում, որովհետև դա համակարգ չի, որպեսզի ինքը բանը բոլոր հատվածները իրար հետ փոխազդելով ճիշտ արդյունք տան։ Ասենք մասնավորապես, եթե Բոլոնյան համակարգը ներմուծվեց, որը կրթական համակարգը, որը ամբողջ արևմուտքն է բանը փնովում, եւ ասենք ես ունեմ գործընկերներ, ասենք Բրիտանիայի ակադեմիայի իսկական անդամներ եւ այլն, իրենք խնդրում են, որ ասենք մենք համագործակցում ենք, իրենք եկան ստեղ, ասեն ձեր մոտ լավ երեխաներ կա, տվեք մեզ բան postgraduate student բան այդ աշխաններում, որպեսզի սովորեն ստեղ շատ լավ, հատկապես բնական գիտությունների ոլորտում լավ մակարդակ կա, բայց ասենք մեր իշխանությունները, մեր իրականությունն այն է, որ նրանք երևի թե ուրիշի թելադրանքով անդադ ներմուծում են։ Հիմի տեսեք ինչ է նոր այս տարի կատարվել։ Գիտությունը 15%-ով կրճատվել է, այսինքն գիտության ֆինանսավորում 15%-ով կրճատվել է, որը խայտառակություն է աշխարհում, ուրեմն աշխարհի երկրների մակարդակով եթե դիտարկենք, Հայաստան ամենաքիչն է պետական բյուջեով ֆինանսավորում գիտությունը, 0.25% բյուջեի։ Հիմի դրա 15%-ը կրճատվում է։ Բացի դրանից ինքը այդ գումարները շատ ոչ էֆեկտիվ բաշխում են եւ բնականաբար չեն նպաստում։ Դե հիմի մենք բոլորս անդադ բողոքում ենք, ասում ենք, բայց ոչ մի արձագանք չի ստանում։ Ինչպես կա, այնպես շարունակում է։ Ես մի հատ արդարոց դեպք այս վերջերս տեսա մաթեմատիկական ընկերությունում, բանը Օքսֆորդի պրոֆեսորը բաներ անում, հայ երիտասարդ, մի զեկուցում էր կարդում գիտական, հետո պարզեց, որ ինքը այնտեղ պաշտպանվել է, գիտական կոչում ստացել է Օքսֆորդին, այստեղ կատարած աշխատանքների հիման վրա 10 աշխատանք, որը տպագրվել են միջազգային ամսագրերում, եւ դեռ անմիջապես նա ընդունվել է, բայց այդ ընթացքում, որ ինքը այնտեղ եղել է postgraduate student, ինքը մեր պետությունը, մեր սուղ միջոցներից $50,000 վճարա կատարել Օքսֆորդին։ Ուզում ասեմ, այս տիպի տարօրինակ բան է, որ մենք մի կողմից լինելով սփռված, որ բավական ինֆորմատիվ ազգ, որ կարող ենք այդ բաները լավ հասկանալ, թե որտեղ կարելի է էֆեկտիվ ներդրում անել, որ դրա արդյունք ավելի լինի, տեսեք ինչ ձևի մեր մոտ դիսիպացիան այդ փողերը, այն խսուղ միջոցները։ Շատ լավ, հասկանալի է։ Մի շատ հետաքրքիր բան էլ ասեմ, որ կազմակերպված է այսպես կոչված ռուս մաթեմատիկական դպրոց, որը դասանդվանդում է Ամերիկայում երեխաներին դպրոց, որի դպրոցներից մեկը Հայաստանում է, ռուս, որտեղ ասենք, նո ռուսներն են կազմակերպել, բայց իրենք սովետական ժամանակի այդ գիտական մեթոդաբանության վրա դասավանդում ունեն 23,000 աշակերտ Ամերիկայում, դուք պատկերացնու եք այդ ինչ թիվ է, շատ արագ, այսինքն պահանջված է եւ մի դպրոցն էլ գտնվում է Հայաստանում։ Ինչու ռուսական ներողություն, խորհրդային, այնուամենայնիվ սովետական դպրոցի այսպես ասած դասագրքերն են բան, բայց ռուսական, որտեղ դե իրենք են վերցրել այդ կազմակերպել, եթե հայերը կազմակերպեին, դա որ կարող էին կազմակերպել, ուղղակի մենք Հայաստանում անգամ բսկտված, նույնիսկ Հայաստանում անգամ բսկտված վիճակա, ուղղակի մարդիկ չեն կարող մի ինչ-որ նպատակի շուրջը հավաքվել եւ բան անել, այսպես ասած։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, մենք դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո կշարունակենք մեր խոսակցությունը։
Mercedes-Benz-ի խոստումը լինել աշխարհի գերազանց եւ անմրցելի ավտոմեքենան ավելի քան 100 տարի պահպանվում է։ Mercedes-Benz-ի Fleet եւ Internet Manager Hamlet Karapetyan-ը ձեզ օգտակար կլինի Kyalstar Mercedes-ում։ Ինչու հերու քաղաքներում փնտրել այս ավտոմեքենան, երբ այստեղ Glendale-ում կա լավագույնը՝ Kyalstar Mercedes 700 South Brand Boulevard։ Hamlet Karapetyan-ը իր գիտելիքներով մեծապես կօգնի ձեզ։ Համեցեք Kyalstar Mercedes եւ ստացեք լավագույն սպասարկ։ Classic Pastry. Այս գեղեցիկ խանութը 15 տարուց ավել աշխատում է 3910 Footil Boulevard հասցեում, Լակրասենտա քաղաքում։ Պատահական չէ, որ խանութը կոչվում է Classic։ Այստեղ բոլոր խմորեղենները անչափամեղ են, թարմ եւ բազմատեսակ, Classic դիզայնով պատրաստված։ Սա է պատճառը, որ բոլորը ճանաչում են այս խանութը։ Այսօր արդեն բացվել են նոր մասնաճյուղ Բրբանկում, 130 South Glenox եւ Olive փողոցների խաչմերուկին, Chevron բենզոկայանի հարևանությամբ։ Օգտվեք այս հրաշալի խանութից և համեղ խմորեղեններից Classic Pastry. Get the designer look without paying designer prices. Court Furniture. Այստեղ վաճառվում է միանգամայն նոր, ինչպես նաև նախապես վարձով վերցրած կահույք։ Կինոֆիլմերում նկարահանման ժամանակ կամպանիների, գրասենյակների և մոդելտների ձևավորման համար օգտագործված կահույքի մեծ տեսականի մինչև 70% մանրածախ գներով։ Wholesale prices. Court Furniture-ում վաճառվող կահույքը ստուգված է եւ 100% երաշխավորված, վստահելի եւ ապահով։ Ձեր տան յուրաքանչյուր սենյակի համար Court Furniture-ն առաջարկում է բարձրաճաշակ եւ մատչելի կահավորանք։ Մեծ է նաեւ ներքնակների մետրոսների ընտրությունը Court Furniture-ի նորաբաց Mattress Gallery-ում։ Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը եւ ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով եւ ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման եւ բուժման բնագավառում։ Միզակարային եւ միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն եւ այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական եւ թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Glendale քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանի Հայկ ծրագիրն է։ Մենք աշխատում ենք ուղիղ եթերում Երևանից։ Դուք կարող եք մեզ զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով և ձեր հարցերը ուղղել մեր հյուրերին։ Իսկ այսօր մեր տաղավարում մեզ հյուրընկալում են տեխնիկական գիտությունների թեկնածու Հայկ ծրագրի գիտական հանձնաժողովի համակարգող Կարլեն Ալեքսանյանը և ֆիզմատ գիտությունների դոկտոր նույն հանձնաժողովի անդամ Աշոտ Գևորգյանը։ Մենք խոսում ենք գիտության բարեփոխումների մասին Հայաստանում եւ ես կցանկանայի մենք շարունակենք միտքը։ Փաստորեն ձեր ներկայացումից բխում է, մի քիչ խտացնեմ գույները, որ անկախության 25 տարիների ընթացքում Հայաստանի նորանկախ Հայաստանի իշխանությունները կարծես թե մեթոդաբար գործողություններով քայքայել են Հայաստանի գիտությունը կամ ապաշնոր կառավարման, չպատկերացնելով գիտության ուրեմն դերը նորանկախ Հայաստանի պարագայում կամ էլ դրսից եկած թելադրանքների պատճառով, եւ այդ քայքայումը բերել է ներկայիս վիճակին, որը որ դուք մխիթարական համարել չեք կարողանում։ Բայց եւ այնպես գիտությունը Հայաստանում կան գիտական, այսպես, հիմնարկներ, բուհեր, Հանրապետական համալսարանը, Պոլիտեխնիկական համալսարանը, Բժշկական համալսարանը, կա գիտությունների ակադեմիան իր բազմաթիվ ինստիտուտներով։ Միթե այդ ամբողջ գիտական, այսպես, հանրությունը այս 25 տարիների ընթացքում այդպես էլ չկարողացավ Հայաստանի իշխանություններին բացատրել, ցույց տալ, թե որքանով է վնասաբեր այն քաղաքականությունը, որ վարում է Հայաստանի իշխանությունը գիտության նկատմամբ։ Թե արդյոք գուցե սա ձեր սուբյեկտիվ մոտեցումն է, գուցե իրավիճակը այդքան էլ վատ չի։ Ես երևի, հա, ես ուզում եմ նշել, որ գիտական հանրությունը անթադ ազդեր ուղարկել է կառավարությունը, որ վիճակը վատ է, որ սերնդափոխություն չի կատարում եւ այլն։
Այսինքն օբյեկտիվորեն վիճակը իսկապես վատ է, վարձատրությունները չափազանց վատ է, գիտության ղեկավար կազմը անընդհատ կառավարության կողմից մեծացնում են, այսինքն նոր ինչ-որ բաժիններ են, նոր գիտության պետական կոմիտե են ստեղծել, որը իրեն չափսերով արժաներ Ամերիկայի միացյալ նահանգներին, եթե իհարկե դա պետք լիներ, Ամերիկային կստեղծեր։ Այսինքն ավելի շատ կառավարման, գիտություն կառավարման ապարատն են մեծացնում, քան մտածում են ռեալ գիտություն ստեղծող այդ միջին գիտնականների մասին, որտեղ մենք բոլորս էլ գիտենք, որ գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոսների ինստիտուտը դա այն ինստիտուտը չի, որը ստեղծել է ժամանակին Ստալինը, երբ որ Ստալինը ստեղծել էր այդ գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոսների ինստիտուտը, այն ժամանակ Հայաստանի ակադեմիայի այդ խումբը ակադեմիկոսների էկվիվալենտ էր իր հզորության բրիտանական ակադեմիային, բայց մի տեսեք ինչի է վերածվել, կան իհարկե առանձին գիտնականներ բարձր որակի, բայց հիմնական զանգվածը, այսինքն նրանք ոչ մի գիտություն կրող չեն։ Եվ դրա հիմնական մեղքը կառավարությանն է, իշխանություններն է, որտեղ ինքը ազդելով, դեֆորմացնելով այդ գիտական միջավայրը, ստեղծել դարձնում է ինչ-որ սոցիալական ինստիտուտ, ոչ թե գիտական ինստիտուտ, այլ սոցիալական նպաստներ են տալի, որպեսզի իրենք… Այսինքն այս մարդկանց ինչ-որ ձևով պահեն, հա… Հա, ինչ-որ… Եվ ինչ է կատարում, սիստեմատիկ կրճատվում է, մարդը երիտասարդությունը չի գնում, որտեղ ոչ մի ապագա չկա, օրինակ ասենք ես կարամ բերեմ իմ երեխայի օրինակը, որ փայլուն ավարտել էր, ասենք, տեսական ֆիզիկայի ամբիոնը, երկու ամիս աշխատելուց հետո մեր ամբիոն, բանը, մեր ինստիտուտում, ասեց, հայրիկ, ասեց, ձեր ինստիտուտը դա գերեզմանատուն ոնց որ լինի, ու դարավ ծրագրավորող մի, ասենք, կանադական, ավստրալիական ֆիրմայում առաջատար ծրագրավորող, այսինքն երիտասարդի համար բացարձակապես գրավիչ չի, և շատ ցածր պայմանները վարձատրության և հեռանկարը, ոչ մի հեռանկար չկա։ Այն դեպքում, երբ որ գիտությունը պետք է լինի հիմնական շարժից ուժը ամբողջ պետության, ամբողջ հայքին, սենց ասեմ։ Ես ուզում եմ այսպիսի մի միտք քննարկել ձեզ հետ, որը որ ուրեմն Հայաստանի պաշտոնյաներից մեկն էր ժամանակին ասել, չեմ ուզում անուններ տան, որովհետև բոլորովին քաղաքականությունը այստեղ կապ չունի, բայց խոսքը վերաբերում է նրան, որ Հայաստանի նման պետությանը գիտություն և հատկապես ֆունդամենտալ գիտություն գուցե և պետք չէ։ Այն եթե գիտնականները զբաղվեին, ասենք, պրակտիկ, այսպես տեխնոլոգիաների մշակմամբ և այլն, որը որ կարելի է մեկ քայլից օգտագործել արտադրության, գյուղատնտեսության մեջ, դա իմաստ ունի, իսկ եթե մարդիկ ուսումնասիրում են, ասենք, այնպիսի երևույթներ, որոնք որ 10-20, 50 տարի հետո պիտի ինչ-որ արդյունքներ տան, գուցե դա Հայաստանի համար չի։ Ես կներեք, ուզում եմ ես հարցին պատասխանել, ուրեմն մեր համույթում գիտական կան տարբեր որակի անձնավորություններ, գիտնականներ և այլն, բայց ասենք, եթե կան իհարկե մարդիկ, որոնք ծնվել են գործչանելու, ուղղակի ֆոնդ ստեղծելու, բայց դրանք էլ են ինչ-որ իմաստով պետք, որպիսի այդ համույթը լինի էլ այդ մարդկային բազմություն և այլ, բայց կան ասենք մարդիկ, որոնք ստեղծել են հիմնվելով հիմնարար գիտության վրա, որտև աննարա պատկերացնել որևէ դրական տեղաշարժ ինովացիաների, արդյունաբերության, գյուղատնտեսության և այլ բնագավառում, եթե դա չի հիմնում ժամանակակից գիտությունը, դա հիմնարար գիտությունն է։ Ուրեմն կան այդպիսի տեխնոլոգիաներ, որ ստեղծել են և պատրաստ են արտադրության, և այդ տեխնոլոգիաները ոչ թե Հայաստանի մասշտաբով են նորարություն, այլ համաշխարհային մասշտաբով, հարց առաջան, բոլոր ինստանցիաներով գիտեն և դիմել են, և բոլորը հասկանում են, որ
իսկապես դա այդպես է։ Ինչի՞ չի բանարվում ֆինանսավորում։ Չի, արվում, որտեվ ուղղակի ցանկություն չկա պետականաշինությամբ նույնիսկ զբաղվելու այն մարդիկ, որոնք պետության տարբեր պաշտոններ են զբաղեցնում, չեն մտածում այս երկիրը զարգացնելու, պետությունը կայացնելու մեջ։ Ես ուզում ասեմ, որ վստահաբար, որ այդպիսի բաներ, տեխնոլոգիաներ, որոնք հիմնված են հիմնարար գիտության վրա, իսկ հիմնարար գիտության վրա ծախսվող գումարները Հայաստան ուղղակի ծիծաղելի են, այսինքն այն, որ ասում են, թե գումարներ են ծախսվում հիմնարար գիտության վրա, բացարձակապես սուտ է, այդ ծախսածի մի զգալի մասը միանգամից ասենք գողացվում, տարվում է ուրիշ տեղեր, նույնիսկ այդ ամբողջ ծավալը շատ չնչին է։ Շատ լավ, պան Ալեքսանդր, դրասնելի բան ունեք։ Ուրեմն ես նախ ուզում եմ կոնկրետ այն անձնավորությունը, որի մասին խոսում եք, գուցե բոլորս էլ գրքի ենք ունենում, թե ու մասին է խոսքը, բայց ուզում եմ բոլոր նրանց, ովքեր ունեն այդպիսի մտածողություն, սենց հետաքրքիր մոտեցում, ժամանակները փոխվել են, ժամանակները արագացել են, այդ մի ժամանակ էր, որ ֆունդամենտալ գիտությունը, որով զբաղվում էինք, ստեղծում էր գյուտը, անցնում էին տասնյակ տարիներ, մինչև դա ուրեմն նոր միտքը հղանում էր, թե ինչպես կարելի է դա կենցաղում կիրառություն գտնել, հետո էլ մի տասնյակ տարիներ ուսի դա տեխնոլոգիայի վերածվեր։ Այսօր հիմնարար գիտությունից մինչև տեխնոլոգիա, ինժեներիա, մինչև կիրառություն, դրանք շատ արագ ժամանակահատվածում կարող են իրականանալ։ Առանց ֆունդամենտալ գիտության մենք չենք կարող նոր բան ստեղծել, այսինքն մեկ տարվա ընթացքում կարա ստեղծվի և ֆունդամենտալ այդ տեսությունը, տեսությունը վերածվի տեխնոլոգիայի, ինժեներիայի, կիրառություն գտնի կենցաղում ամիսների, տարիների ընթացքում։ Այդ հնացած պատկերացումները, նույն այդ պատկերացումից այդ քարծր ձևերը չեն կարողանում ազատվել։ Բոլորին թվում է, թե ֆունդամենտալ գիտությունը դա մի բան է, որը ստեղծեցիր, հազարամյակներ հետո նոր մարդկությունը դրա կիրառությունը գնի։ Այդ միջնադարում էր այդ մտածողությունը։ Ես այսպես ասեմ, մեզ երևի այսպես հեշտ է այստեղ նստած քննադատել, ասենք, նույն գիտության կառավարիչների կամ գիտության կրթության նախարարության գործունեությունը, որովհետև ուրիշ բան է քննադատել, ուրիշ բան է կառավարել այդպիսի բան, հիմա չկա գումար, որպեսզի վճարվի գիտնականներին կամ պահվի այդպիսի գիտություն, ինչ պետք է անի պետությունը։ Նախ պետքա արդարություն լինի այդ միջավայրը, որը մեր երկրում բոլոր միջավայրերը անարդարությամբ են հիմնականում տարապում։ Գիտական միջավայրը նույնպես, և դա ավելի զգալի է, որտեղ մարդիկ բոլոր դեպքերում ինչ-որ մակարդակ ունեն հասկանան, թե ինչ է կատարվում, տեսնում են, ասենք, ես մտնում եմ ինստիտուտ, տեսնում, այս մարդիկ ենթադրենք, չեն աշխատում, բայց նրանք ավելի բարձր են վարձատրում, քան այն մարդիկ, որոնք աշխատում են, որովհետև ասենք սրանց հովանավորներ ունեն, չնայած այդ գումարները, որ նրանք ավել են, չնչին գումարներ են իրականում, իրականում ծիծաղելի գումարներ են, եթե գիտեք ոնց էր ասենք, եթե դուք ձեր տունը կառուցում եք, դուք բիզնեսի մասին չեք մտածում, գիտությունը դա տուն կառուցելու նման է, դուք մտածեք, որ հարմարավետ լինի ձեզ համար և այլն, էսթետիկական հաճույք պատճառը։ Եթե մենք մեր հիմնական, մեր ինքնության հատվածից հրաժարվում ենք, մենք ում ենք պետք ընդհանրապես, դուք պատկերացնում եք, ասենք, արդյոք գիտությունը մեր ինքնության հատվածն է։ Այո, որտեվ գիտությունը ավելի մեծ իմաստով ստեղծագործություն, ասենք, ենթադրենք, վերցնենք կարպետագործությունը, որ այն ժամանակ դա եղել է մտքի աշխատանքի արդյունք, վերջնաշով, որ հետո դարել է գեղեցիկ ինչ-որ պատկերներ և այլն։ Այսօրվա կենցաղային զբաղմունքը, այն, որ ասենք հիմի ամենաաշխարհի հին, այսպես ասած, կարպետը հայկական է և գտել են ենթադրենք Ալթայում 2500 տարվա ուրարտական և այլ, և բոլորը, ապացույցները կա, որ և բոլորը հիանում են, այն ժամանակ դա եղել է գիտական մտքի արդյունք, գիտությունը որպես մշակույթի անկախտելի մաս, մտքի, այսպես ասած, հոգու և ձեռքերի աշխատանքի արդյունք։
Այսօր առավել եւս նա դարել է մշակույթի մի զգալի մաս, դուք պատկերացնեք, եթե ասենք մենք հրաժարվենք գիտությունից ու ասենք մենք այն ունենք հին կարպետներ, ունենք, չգիտեմ, երկեր եւ այլն, մենք համապատասխան նոր դարաշրջանում կկրճատվենք, կդառնանք ցուցանմուշ։ Շատ լավ, ես նեղություն եմ խնդրում, բայց ըստ երևույթին այսպես է վիճակը, մենք բավականին երկար կանգ առանք վիճակի վրա, ես կուզենայի, որ դուք ավելի կենտրոնանայիք հիմա ձեր նախաձեռնության շրջանակներում գիտության հատկացվող դերին, և նշեիք, թե շատ կարևոր կլներ, եթե նշեիք, թե հատկապես ինչ ձևով եք դուք պատրաստվում այդ գիտության ներկա վիճակից քայլանել դեպի ուրեմն նոր վիճակի։ Դրան մենք կդրադառնանք կարճատև գովազդային դադարից հետո։ Առավել կարևոր քան ձեր ընտանիքի անվտանգությունը, Connect to Security-ն առաջարկում է alarm եւ video monitoring ձեր տան եւ բիզնեսի համար։ Գները շատ մատչելի են՝ $99 տեղադրման համար եւ $19.99 ամսավարձ։ Հսկողության համակարգի միջոցով ձեր մոբիլ հեռախոսներով կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում ձեր տան կամ բիզնեսի շրջակայքում, բացել փակել դռները եւ կառավարել սարքավորումները։ Հեռու պահեք չարագործներին ձեր տնից կամ բիզնեսից։ Շաբաթը 7 օր 24 ժամ եղեք պաշտպանված։ Connect to Communications, alarm եւ որակյալ կապ աշխարհի հետ։ Արդյոք դուք հոգնել եք դրսից ջուր գնելուց, և արդյոք դժվարանում եք կրել ջրի ծանր տարաները։ Gold ջուր ընկերությունը, տեղադրելով ջրի ֆիլտրեր ձեր բնակարանում և 99%-ով վերացնելով ջրի բակտերիաները, հոստանում է, որ դուք կունենաք զտված, մաքուր խմելու ջուր, անվճար տեղադրում, 9 ամիս օգտագործելուց հետո նոր ֆիլտրերի անվճար տեղադրում և իհարկե բարձրակարգ սպասարկում, վճարելով ամսական ընդհանրը $19.95։ Զանգահարեք 818-601-1145։ Gold Juice. Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճարքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash-out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ, Հիլդա Հախնազարյանին, 818-445-4835։ Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆետ արեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Եվ այսպես մենք կրկին տաղավարում ենք, եթերում նորանտապանի Հայկ ծրագիրն է, մենք աշխատում ենք ուղիղ եթերում Երևանից, և Լոս Անջելեսի մեր հայրենակիցները մեզ կարող են զանգահարել հիմա 818-967-5321 հեռախոսահամարով։ Մեր հյուրերն են տեխնիկական գիտությունների տեխնացու Կարլեն Ալեքսանյանը և ֆիզմատ գիտությունների դոկտոր Աշոտ Գևորքյանը, երկուսն էլ Հայկ նախաձեռնության անդամներից, և մեզ շուտով կմիանա նաև ուրեմն Չինաստանից ֆիզմատ գիտությունների դոկտոր Գյուրի պատվոգրի մրցանակակիր Գրիգոր Բարսեղյանը։ Մենք խոսում ենք գիտության բարեփոխումների մասին Հայաստանում և Հայկ նախաձեռնության մեջ գիտության դերի մասին։ Ես կրկնեմ իմ հարցը. Շատ լավ, պետությունը փաստորեն հնարավորություն չի գտնում զարգացնել կամ պահել գիտությունը Հայաստանի Հանրապետությունում, և մենք ունենք այն վիճակը, ինչ որ ունենք, որը որ մխիթարական համարել չի կարելի։ Ինչ ծրագիր ունի Հայկ նախաձեռնությունը այս ուրեմն խնդիրը լուծելու հարցում, և ինչպես է պատրաստվում այդ լուծել, որովհետև մենք կարող ենք լավ այսպես դեր նախատեսել, բայց չունենալ ոչ մի հնարավորություն այդ
մեր մտածած իրագործելու համար։ Համեցեք։ Ուրեմն, ինչպես պարոն Գևորգյանը նշեց, իշխանական, ես հատկապես իշխանական եմ ասում, ոչ թե պետական, ուրեմն մոտեցումները նրանց գործելավոճը բոլորիս հայտնի է, եւ դա միայն գիտության ասպարեզում չի, բոլոր ոլորտներում նույն դրսևորումներն են։ Բացառություն չի գիտությունը։ Եվ երկար մտորումների, որոնումներից հետո մենք եկանք համոզման, որ ես իշխանական համակարգի հետ, թեկուզ նույն գործող ակադեմիական համակարգի հետ մտնել ուրեմն պայքարի ու քննարկումների մեջ, որ պետք է մենք բարեփոխենք, պետք է գտնենք նոր ուղիներ, նոր մոտեցումներ գիտության ասպարեզում, հասկացանք, որ դրանք անարդյունք անպտուղ գործընթացներ են։ Ու մենք որոշեցինք հրաժարվել կոնֆրոնտացիոն, հա, այնպես պայքարի մեթոդաբանությունից, որոշեցինք ստեղծել ինքներս մեր ուրեմն նոր գիտության տեսլականը, համաձայն որի կարողանանք ստեղծել մթնոլորտ, որտեղ գիտությամբ զբաղվելը կլինի ինչպես պատվաբեր, նույնքան էլ շահութաբեր։ Շահութաբեր, ես այդ բառից մի քիչ վախենում եմ օգտագործել, որովհետև այն շահութաբեր ասում ես բոլորի մոտ ակամա, նյութական ինչ-որ ձեռքբերումների մասին ախոսքը գնում, բայց ես շահութաբերը նկատում ունեի համահայկականության այս տեսակետի շահութաբեր։ Եվ բազմաթիվ քննարկումների արդյունքում ի վերջո մեր ընկերը, որ կարծես թե ուզում է միանալ մեր այդ Չինաստանից, Գրիգորի Բարսեղյան, ինքը ստեղծեց մի տեսիլ, որով կարող ենք բարեփոխել, ստեղծել նոր ստրուկտուրա, կառույց, որը կկառավարի, կհամակարգի մեր գիտական գործունեությունը, այսպես ասած, որի հիմքում իհարկե դրված են արժեքներ, բազմիցս մեր հայկ հաղորդաշարում մենք նշել ենք, որ հայկական արժե համակարգի գաղափարն ենք դնում, մենք խոսել ենք ուրեմն կառավարման 5-աստիճան մակարդակի մասին, որտեղ պետք է մշակվեին այն արժեքները, որի վրա էլ կառուցվում է այդ գիտությունը, այսինքն ինչպես գիտությունը ունեցել մնացած բոլոր ոլորտները, պետք է նույն արժե համակարգի ուրեմն դրսևորումը, այն ինչ որ տրված է, հա, Աստված մարդուն ստեղծել է իր կերպով, աստվածային կանոններով, նորմերով, մենք պետք է փորձենք այդ նորմերից շեղել։ Պարոն Ալեքսանդրյան, ես կխնդրեմ, մենք հեռախոսազանգեր ունենք, փորձենք ընդունել 1-2 հեռախոսազանգ, բայց աշխատենք մեր այսպես հիմնական թեմայի ուղղությունից շեղվենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Խնդրում եմ ներկայացեք եւ ձեր հարցը մեր հյուրերին։ Խնդրում եմ, սիրելի հեռուստատիտող, անջատեք հեռուստացույցի ձայնը եւ մեզ հետ խոսեք։ Մենք դուք եթերում եք հիմա։ Ալո, բարև ձեզ։ Մենք լսում ենք ձեզ, այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, ես ողջունում եմ մեր հայ գիտնականներին եւ հասկացած եմ, թե նրանք ինչ պահանջում են։ Ես կարող եմ այսպես ասել. Ես ապրում եմ Միկայում, թող մի հատ մարաթոն կազմակերպեն եւ յուրաքանչյուր հայ ան, որ տարեկան 1 դոլար վճարի մեր հայ գիտության համար եւ մեր գիտությունը առաջ կգնա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Ես կրկնեմ, փաստորեն մեր հեռուստատեսը առաջարկում էր մարաթոն կազմակերպել, որի ընթացքում եթե ամեն հայ գոնե տարեկան 1 դոլար ներդրումություն անի հայկական գիտությանը, մենք գուցեև ինչ-որ հաջողություններ կունենանք, չգիտեմ տնտեսական աշխարհների տեսակետից ինչպես է, բայց շատ ողջունելի նախաձեռնություն է։ Հիմա խնդրեմ շարունակեք ձեր միտքը հայկ ծրագրի շրջանակներում։ Ես մի խոսքով անդրադառնամ նախաձեռնությանը, հարգելի ուրեմն հեռուստադիտողի, որքան էլ դա ողջունելի ու գնահատելի է ու երբեք գումարների արկայությունը չեն խանգարել գործընթացներին, սակայն մենք այսօր որտեղ գրել ենք մի նոր մոտեցում, մենք այդ ինվեստիցիոն գաղափարը, որ վաղուց արդեն շահարկվել ու ինչ որտեղ արդեն մաշվելա, մեր սփյուռքահայությանը կոչ ենք արել, բազմիցս ներդրումներ արել են, ներդրումներ արել են, նրանք յուրացվել են մասնավոր անձանց կողմից,
ձախողվել են այդ բոլոր ներդրումները եւ այսօր ամբարոյել է մեր դրսում ապրող հայրին թեկուս 1 դոլար ուրեմն թախանձել թե ներդրեք որպեսզի մեր գտնենք մենք ինվեստիցիոն նոր ուրեմն մոտեցում նոր տեսակ ենք սպասում մեր հայրենակիցներից նրանք կարող են ստեղծել համապատասխան դաշտ համապատասխան կապեր համապատասխան ուրեմն մտնոլորտ որպեսզի մեր գիտությունը ներդրվի Այսինքն ամբողջ աշխարհով սփռված հայությունը ունի այդ պոտենցիալը տարբեր տեղերում տարբեր տեխնոլոգիաներով ու գիտական ուրեմն ինժեներական դրսևորումներով զբաղված են մեր հայերը մենք կարող ենք այն նույն ասենք տեխնոլոգիան որի մասին խոսք էր գնում դա եթե լինի համապատասխան դաշտն ու տիրույթը մենք կարող ենք դա արագ ներդնել որը գիտե գումարի խնդիր մենք չունենք դա այն շահագրգիռը նա այդ գումարը կդնի։ Այսինքն ողջունում ենք այդ 1 դոլարների գաղափարը եւ դա կարա մեծ հետաքրքրություն ու արժեք ներկայացնի, բայց մենք նոր ուրեմն ինվեստիցիոն գաղափարի կողմնակիցներ ենք ու ցեզ չկարողացել լավ գործընկերային։ Ավելի կբացեք այդ գործընկերային։ Ուրեմն փաստացի մենք հասկացանք, որ համենայն դեպս այս ժամանակահատվածում մենք որևէ ակնկալիք չունենք այս իշխանություններից որպեսի չնայած այդ գումարները ստեղ կան որ կարելի էր շատ էֆեկտիվ օգտագործել բայց գիտական մեր հանրության մեջ կան 1 2 3 մի քանի շատ կարևոր մշակումներ որը կարող է լինի շատ գրավիչ լուրջ ինվեստիցիաների համար որի շուրջ կառաջանա ճարտարագիտական գիտական կենտրոններ եւ սկսի նոր ձևով գիտության զարգացումը ամբողջ հայքի տարածքում ոչ միայն Հայաստան պատկերացնեք ասենք այն տեխնոլոգիաների մասին որը վերաբերում է անվտանգության ոլորտին որը վերաբերում է բժշկության սարքաշինության եւ այլն եթե մենք կարողացանք առաջի լուրջ քայլ անենք որ այդ ընթացքի մեջ ենք ապա սփյուռքում ցանկացած երկրում եւ այլն դա մի հատ գիտական գիտա ինժեներական ցանց կառաջանած կստեղծեն համապատասխան սարքավորումներ կառաջանա բան IT ոլորտի մեծ խմբեր որոնք սպասարկեն դրան եւ այդ դրա շուրջը կառաջանա նոր գաղափարները ինվեստիցիա անելու վանանելու հնարավորություն։ Ներերություն, բայց չէ՞ որ այդ գաղափարը, այսինքն այդ կազմակերպչական աշխատանքը եւս բավականին ֆինանսական ռեսուրսներ պահանջող խնդիր է։ Այնպես չէ, որ հիմա մեր այլերից ճիշտ է, մեզ չի հերիքում այդ ոլորտի ճիշտ կառավարիչներ, այսինքն բնական է, ես գիտնական եմ, ես չեմ կարող այդ հարցերով զբաղվել։ Եթե մենք չունենք, ասենք հայ տեխնոլոգիաների գծով լավ մենեջերներ, ուղղակի չկան, ոչ թե լավ, ես ասենք շատ զրույցներ ունեցել մեծահարուստների հետ, որոնք ստեղ կան, ստեղ եղած հարուստները բավարար են այդ ծրագրերը իրագործելու համար, բայց նրանց գաղափարը շատ հեռու է դրանից։ Ես իրենց բացատրում եմ, դուք նույն ճանապարհով եք շարժում, ինչ որ 16-17-րդ դարում հայերը կուտակեցին այդ ամբողջ հարստությունը, հնդկա հայերը, պարսկա հայերը, հետո վերջը այդ բոլորը կորցրեցին։ Հիմնական հարստությունը նոր ժամանակներում դա գիտելիքն է, տեխնոլոգիաներն է, իսկ դա մարդուց դուրս չի, դա մարդու մեջ պետք է լինի։ Մարդ, որը այդ ծրագրեր ունի, դրա համար պետք է նոր սերունդներ դաստիարակել, ինչքան ընդունակ երիտասարդներ կա, գրավել, որպեսզի նրանք դառնան իրենց երկրներում ապրող երկրներում ֆունկցիոնալ, շատ կարևոր, արժեքավոր անձնավորություններ։ Ես կարող եմ տենց մի քանի օրինակներ բերել, որ ասենք սիրեն, չսիրեն հայրին, որ ինքը դառնա տվյալ տեղ, որտեղ ապրում է, շատ կարևոր անձ։ Դրա համար կրթություն է պետք, դրա համար պետք է նա տիրապետի այդ նոր որակներին։ Բայց ձեր ասածը դեռ չի պատասխանում այն հարցին, թե ինչպես ձեր հայկ նախաձեռնությունը պիտի կարողանա համակարգել այդ գիտական, ուրեմն, մտքի կառավարումը։ Եթե խոսքը վերաբերում է ներդրումային ինչ-որ ծրագրերի մասին, ապա այստեղ էլ իմ կարծիքով պետք է շատ զգուշ մոտենալ, որովհետև ցանկացած ներդրումային ծրագիր ինքը ունի երկու կողմ։ Մի կողմից ձեր կյանքը հեշտացնում է, որովհետև միանգամից հայտնվում են գումարներ եւ դուք կարողանում եք այդ իրականացնել,
Բայց մյուս կողմից ներդրումային ծրագրերից շատերը նախատեսում են, որ այդ ներդրումների արդյունքի մեծ մասը պիտի արտահոսի Հայաստանից եւ Հայքից։ Այսինքն շատ ավելի լավ կլիներ, եթե այդ ներդրումային ծրագիրը կատարվեր Հայքի ներսում, Հայք ասելով նկատում ենք Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաեւ հայկական սփյուռքը։ Այ կան արդյոք այդպիսի ծրագրեր կամ ունեք արդյոք այդպիսի դեղատոմսեր, թե ինչպես անեք, որպեսի հայկական կապիտալը ամբողջ աշխարհից սկսի աշխատել հայկի համար եւ ոչ թե օտարի։ Այ դուք կարծես թե իմի բերեցիք այն ամենը, ինչ ես ուզում եի ասել ներդրումային դաշտի ձևավորման առումով։ Այսինքն խոսքը հենց գնում էր համահայկական գիտական ուրեմն ընդհանրություն, հա, հանրություն ձևավորելու այս գործընթացին, որտեղ կամայական նախաձեռնություն ես էլ եմ ասում, հայ ուրեմն ոչ միայն գիտական, հայկական ողջ պոտենցիալը թույլ է տալիս կամայական նորարարություն, կամայական գիտություն, նույնիսկ ֆունդամենտալ հիմնարար գիտություն արագ ներդրում կարա գտնի աշխարհի բոլոր ծայրում հայտնված հայերի մոտ։ Մենք ունենք տարբեր եւ բիզնեսմեններ, գործարարներ, չգիտեմ, գիտնականներ, տեխնոլոգներ, ինժեներներ, տնորեններ, բազմաթիվ են հայերը, որոնք շատ արագ կարող են վերցնել այդ, մենք ուղղակի պետք է համախմբված լինենք, մենք պետք է իրար ճանաչենք, մենք մեր ողջ պոտենցիալը պետք է ինվենտարիզացնենք, մենք պետք է ստեղծենք բանկ համահայկական։ Այ երբ որ այդ ամենը կունենանք, ասեմ, գումարը երբ որ առաջի պլան է մղվում, կորցում ենք ողջ փիլիսոփայությունը հայկյան տեսության։ Գումարը դա ընդամենը պետք է միջոց լինի իրականացնելու հայկյան ծրագրեր։ Այսինքն դրա համար իհարկե առանց գումարի որևէ գործունեություն այսօր ես գործող աշխարհում հնարավոր չի իրականացնել, բայց դա առաջի պլան հենց մղում ենք դատապարտման մեջ։ Պարոն Ալեքսանյան, ուրեմն ես ուզում եմ, մենք փաստորեն չենք հասցնում մեխանիզմների մանրամասնության ասեմ, բայց ձեր բերած այսպես օրինակով կամ ձեր բերած գաղափարների շուրջը ուզում եմ մի քանի մտահոգություն հայտնել։ Այդ տեսեք, պաստորեն Նոյան Տապանը բացի իր մեդիա ծրագրերից ուներ գիտությանը եւ նորարարական տեխնոլոգիաներին աջակցող հիմնադրամ։ Այս հիմնադրամը հանդես եկավ ամբողջ աշխարհով հայկական գիտական կազմակերպությունների կոորդինացիոն խորհուրդ ստեղծելու մեջ։ Գաղափարը այն էր մոտավորապես, ինչ որ դուք եք ասում, այսինքն ունենալ ամբողջ հայ գիտնականների տվյալների շտեմարան։ Նույն այդ շտեմարանի ստեղծման խնդիրը որպես ծրագրային դրույթ մտած է մեր հիմնադրամի գործունեության մեջ։ Մենք դիմեցինք այդ առումով աշխարհում ամենախոշոր մեր իմացած կազմակերպությանը, հայկական հայ գիտնականների եւ ճարտարագետների միությանը, որը գտնվում է կենտրոնը գտնվում է Լոս Անջելեսում, առաջարկելով այս գաղափարի շուրջը եւ չնայած իր պատասխանատուների այսպես խանդավառ վերաբերմունքի եւ դրական վերաբերմունքին այս գաղափարի շուրջը համախմբվելու, արդեն երևի շուտով կլրանա մոտորապես 1 տարին այդ ուրեմն իդեայի եւ այդ դիմումի, որը որ դեռ որևէ որպես նյութական գործնական քայլի չի վերածվել։ Ես շատ այսպես ողջունում եմ մեր ուրեմն գործընկերներին, հայ ճարտարագետների եւ գիտնականների միությունից, որոնք որ աջակցում են մեզ եւ այս հաղորդաշարերի համար, եւ ուրեմն ուզում եմ հատուկ ուրեմն շնորհակալություն հայտնել նաեւ Վրեժ Աղաջանյանին, որը հիմա այդ գիտնականների եւ ճարտարագետների միության նախագահն է, որը հաստորեն այս ժամի հնարավորությունն է տվել հենց ABC հեռուստալիքով։ Բայց ուզում եմ ասել նաև միևնույն ժամանակ, որ մեր հասնող մարտահրավերները բավականին ծանր են եւ մենք երևի այդքան երկար ժամանակ չունենք երկար այսպես դանդաղ քայլերով ուրեմն առաջ գնալու, եւ մեզ պետք է հնարավորություն ստեղծել միավորել ուրեմն մեր ջանքերը եւ ինչ որ մեթոդոլոգիա ունենալ, թե ինչպես կարելի է գիտության դերը համայն դեպս հայքի շրջանակներում բարձրացնել։ Ես կցանկանայի, եթե տեխնիկական կապը ստացվել է
կարճ խոսք տալ նաև մեր գործընկեր Գրիգոր Բարսեղյանին, որը մեզ հետ միացել է Չինաստանից։ Ես կխնդրեի պարոն Բարսեղյանին, եթե միացած է, ուրեմն միացնել տեսախցիկը և մի քանի խոսքով դիմել մեր հեռուստատիտողներին, չնայած մեր ժամանակը արդեն ուրեմն մոտ է ավարտին, բարձապես ուրեմն տեխնիկական առումով, քանի որ չի ստացվում այս միացումը, բարձապես ողջունում ենք մեզ։ Ահա, կարծես թե միացումը փորձարկում է։ Մենք բոլոր դեպքերում անհրաժեշտ է մեկ կարևոր նախադեպ ստեղծել, որ առաջանա այդ գիտա ինժեներական կազմակերպություն գործող, և դրա բոլոր հիմքերը կա։ Մեզ բավարար չի մենեջերական այդ մարդկանց պակաս, որ այդ բանը կազմակերպեին, որտեղ ամեն ինչ կա, կան արդեն պատրաստի մշակված սարքեր, անցած փորձակնություն ամենաբարձր մակարդակ։ Դուք խոսում եք առանձին պատրաստ նախագծերի մասին, որոնք կարող են այո, որտեղ ոնց կարելի է կազմակերպել։ Մենք կարող ենք տեսական դատողություններ շատ անել, անդադար խոսել, հավաքել, բայց բավականա մի նախադեպ, որ ստացվի, նրա շուրջը արդեն կյանքը կսկսի եռալ, մարդիկ կհավատան ու գնա։ Դե, պարոն Գևորգյան, պաստորին, դուք խոսում եք այդպիսի պատրաստի մի քանի նախագծերի մասին, ես ինքս ևս գիտեմ այդպիսի մի քանի բեկումնային նախագծեր, որոնք կարող են արմատապես փոխել ուրեմն ընդհանրապես Հայաստանի իմիջը աշխարհի գիտական և տեխնոլոգիական ասպարեզում։ Կարող եմ նույնիսկ անուններ տալ, ասենք նույն արատաընկերությունը, որը վերջերս է ստեղծվել և մեծ հաջողություններ ունի ածխաթթու գազի ցածր էներգիայի տրոհման մեջ, ջրածնային տեխնոլոգիաների մեջ։ Ես գիտեմ այդ սենսորների հայտագործությունը, այո, որոնք որ կարող են ուրեմն ոչ միայն շատ օգուտ տալ մեր սահմանային, ուրեմն մենք հաշվարկել ենք 22-23 ոլորտ հենց այս պահի դրության, որ կարող է ընդգրկի, և ասենք որպիսի դա իրագործի, մոտ 2000 բարձր հայ տեխնոլոգիայի ոլորտի աշխատատեղեր կստեղծվի։ Եվ կարող ենք մենք ամփոփել մեր զրույցը մոտորապես այսպես, որ կարծես թե մենք ունենք կամք, որ հայ գիտությունը պետք է միավորվի, կան առանձին տեխնոլոգիական մի շարք պրոյեկտներ, որոնք որ ամեն մեկը կարող են բավականին այսպես բեկումնային իրավիճակ ստեղծել Հայաստանի տնտեսության, իմիջի և գիտության մեջ, և ընդամենը մնում է կազմակերպչական աշխատանքներ տանել, որպեսզի այդ ամբողջը միավորվի, դառնա ծրագիր, և այդ ծրագիրը սկսի աշխատել։ Անշուշտ, մեր մոտ կամքը կա, որտեղ մենք հայ հանրություն, հայ ազգը չի սպառվել, ինքը նույն ձևի կենսախինդ ու առողջ ու երիտասարդ է, ինչ և իր ծնունդից, և մենք պատրաստ ենք, և մենք հասկանում ենք գիտության, տեխնոլոգիաների դերը հայ ազգի, ոչ միայն Հայաստանի, ամբողջ հայքի զարգացման և բարգավաճման գործում, և մեզ պետք են այդպիսի նախադեպեր ստեղծել, որի հիմքերը կան։ Ինչ կցանկանայիք մեր փոխանցել մեր հայրենակիցներին, որոնք մեր որ հիմա նայում են, մի մասի մոտ կա հիասթափություն, մի մասը այլևս չեն հավատում, որ Հայաստանի պետականությունը համայնդեպս այս տեմպերով հնարավոր է, որ ինչ-որ բան փոխել, կախված է արդյոք ինչ-որ բան իրենցից, մեր հեռուստադիտողներին մենք փոխանցենք, թե մենք պիտի կարողանանք ինքներս կազմակերպել, և հետո երկրորդ հերթին նոր կգա իրենց ուրեմն միջամտելու ժամանակը։ Ունեսեմ, ուրեմն և ամփոփման առումով, և ձեր ուղղորդած հարցի շուրջ, ասեմ, որ նախ կան իհարկե թերահավատներ, բայց ես այսօր բացառիկ ոգևորություն եմ տեսնում, թե մեր սփյուռքի հայության, թե մեր միջավայրում, գուցե դանդրանից է, որ ես գործում եմ հայկ նախաձեռնության շրջանակներում և գործում եմ հիմնականում մարդկանց հետ, ովքեր ծրտացավ են հայության ամբողջականացման գործում, բայց սփյուռքի բոլոր են խմբերի հետ, այն համայնքների հետ, որ ես առնչվել եմ, բոլորը ոգևորված սպասում են այսպիսի մի նախաձեռնության, որը մեզ էլ է ոգևորում։ Այ հիմա մենք Եվրոպայում ունենք շատ հետաքրքիր կապեր, շատ հետաքրքիր գիտնականներ, ունենք կապեր ուրեմն Ամերիկայում, ունենք կապեր Ռուսաստանում, հիմա փորձեր են արվում
թե այդ մերձավոր արևելքում, թե Չինաստան, թե Հնդկաստանում, բայց մենք ամենուրեք տեսնում ենք ոգևորություն, այդ դեպրեսիվ տրամադրությունը, անկումային տրամադրությունը, որ մեզ չի հանդիպել, հասկանալով նաև, որ դա անպայմանորեն կա, բայց այս ոգևորությունը մեզ դրթում է այլ ավելի ուրեմն պայծառ տեսնելն ապագան, հավատալ, որ մենք ճիշտ ուղով ենք, հավատալ, որ մենք պետք է ինչպես աշխատում ենք օր ու զոր, ուրեմն շարունակենք նույն ոգով, այլ ավելի ամրացնենք տեսական հիմքերը ու այդ տեսելը, որովհետև շատ հաճախ դա մեր մեջ կա, բայց դժվար է բխեցնել, դժվար է երկնել այդ ամենը։ Ես մտածում եմ, որ մեր հայրենակիցներից շատերը, որոնք որ ուրեմն կիսում են ձեզ հետ այս գաղափարը և գիտությանը առաջնային տեղ տալու մասին այդ մտահոգությունը, կցանկանան կապվել ձեզ հետ, քննարկել այս ուրեմն հարցերը, ինչպես կարելի է կապվել ձեզ հետ, ինչ եք դուք առաջարկում, ունեք ինչ-որ աշխատանքային խմբեր, որոնց կարելի է դիմել, թե առայժմ կարող են մեր միջոցով կապվել և ուրեմն տեղեկացնել։ Ես ուզում եմ, որ մեր հաղորդումը ունենա գործնական նշանակություն նաև։ Ուրեմն ասեմ, որ ներկայումս գործումը Հայք, ուրեմն Կայքեջը, Հայքի համապատասխան ուրեմն Facebook-յան էջը, Հայքի անվանումով ուրեմն մեյլը, որով կարող են մեր հետ կապվել, և շատ շնորհակալ կլինենք նաև Նոյան Տապանից, եթե ձեր միջոցով էլ հետ կապեր, էլ ավելի համապատասխան։ Շատ լավ, փորձենք ամփոփել այսօրվա հաղորդումը, ուրեմն նրանք, ովքեր կցանկանան հանդիպել, կապվել, խնդրում եմ դիմել մեզ մեր բոլոր հնարավորություններով։ Ես հաջողություն եմ մաղթում, միջև նոր հանդիպում։